Բարևներ բոլորին, դուք գտնում եք SB TV ալիքում, ուրեմն ժողովուրդ ջան։ Այսօր մի քանի գործ ունեմ անելու, այս երկար ժամանակ ա ընկած ենք սենց տարբեր գործերով, բան ենք անում, ընդե մարդ ենք մեծացնում, մեկը մեծացնում ա, եթում ենք փոքրացնում ենք, ոչ սա խառն իրար, համենայն դեպս ով տեսել է սերիաները հասկացավ։ Ու այսպես գործեր ա առաջացել, սենց տանս կողը սա խոտ ա, չգիտեմ, ստե հողը արդեն վիճակ չկա, բան, տենց խառը մանր մունր գործեր ա բացվել, այդ գործերով ենք այսօր զբաղվում։ Մեկը ինչ որ մեկը էս բանն ա թալանը, տմբուշկես ա թալանը, ստե մի հատ շիշ կար, չգիտեմ հիշում եք թե չէ, ստե չեմ հիշում դաժե ինչ ունեի։ Դե սաղ տարել են, չգիտեմ ով ա տարել։ Համենայն դեպս մնացած ամեն ինչը տեղում ա։ Պուլտը այն օրը չկար, մանեկա գտա, դե գիտեի թե էդ էլ են գողացել, բայց դե պուլտը նորմալ ա որ չկա, էլի։ Ըհը։ Ավտոս տեղն ա, այն օրը գնացի բերեցի, մեկ էլ ստես යաշիկից է, բանից է, տմբուշկից բան չեմ վեկալը, գործիքներս բանը ստե ա, դաժե անցած տարի մի հատ ծառ էինք բերել, տոնածառ բան, դրանք սաղ ստե ա, հələ անցած չի, նախանցած էր, չէ, չեմ հիշում։ Ու տենց էլի ժողովուրդ։ Դե մի էթանք էդ մաքրությամբ զբաղվենք, տենանք էդ սաղ հարցերից պրծնենք, հələ ստենակ էլի, ինչքան խոտ ա աճե։ Դե նորմալ ա, ամառ ա, խոտերը մեծ արագությամբ աճում են։ Էս քեզ սենց, ու այս սենց մաքրում ենք էլի, ժողովուրդ։ Սաղ սենց տան կողը բան, մի հատ սինու սարքենք։ Մարդ ես, մի օր է կարող ա տունը ռեմոնտ անենք, չգիտեմ, ստե բակը սինու սարքենք, բան։ Էդի արդեն ձեր մեկնաբանություններից բանից կհասկանամ, արժի ինչ որ գործ անել ստե, թե չէ։ Մի տե ծաղիկ տնկենք խոսքի։ Էս ոնց մաքրեմ արա, էս ինչ ա։ Լապատկով, չէ, սենց չի լինի, մի հատ էլ լապատկի վրից բանով, փոցխով խփում ենք ու վсё։ Այ տենց կարանք ստե մաքրենք։ Էս ինչ ա արա։ Արա սրանք լրիվ գժվել են, արա, զիբիլի վեդրոն ստե դրած բերել են սաղ զիբիլները կողն են լցրել։ Վայ, ես ձեր ինչն եմ ասել, էս ինչեր ա, թել մել ա, թել։ Ոսկոր, էս ինչեր են, արա։ Վեդրոնը հոս թե դրած ա։ Հասկացանք մեջը տեղ չկա։ Բայց չի նշանակում էլի, պետք է բերեն ստե թափեն կամ իրենց ով ա ասի, էս իմ տան զիբիլի վեդրոն ա вообще։ Արժի ստուց վեկալել։ Իհարկե ուրիշ տեղ չեմ տանում, տանում դատարկ եմ հլեն լավի բանի մեջ։ Սա սենյակ մենյակ կլինի տակ։ Լավ, այսօր տենց սենյակ մենյակի բան հետ գործ չունենք, մեր տան գործերը մնացել ա։ Աշխարհը փրկելով անգանք, մեր տան գործերը մնաց։ Հեսա, այս հատվածներն եմ մաքրեմ, սիրուն սարքեմ։ Արա, դες ինչ ա, էլի, իսկականից շատ ընկանք, էլի, տարբեր գործերով, սա տան գործերը մնաց։ Է, էսի սենց, էս քեզ սենց։ Դե ընդհանուր առմամբ էսի կարամ սենց չթռվռամ, հետո ինքնուրույն ինքը բան ա անելու, դզվելու ա, բայց լուչը մի անգամից սենց անենք, հետո ինքը ուղղակի կկանաչի, էլի։ Այտենց խոտ մոտ չի աճի։ Էս քեզ սենց, էսի սենց։ Անդադ մոռանում եմ էլ լապատկով։ Օլես կրիշից կողմը вообще էս աստիճանների տեղով էս ինչ ա։ Սա ցեխ արա, ոնց որ մեկը անդադ ցեխոտ ոտերով եկած էլ ստե։ Չգիտեմ, ժողովուրդ։ Կրիշս вообще եկա վախտա չեմ հելը, երևի սարքելուց հետո չեմ հելը։ Ինչ փոշի մոշի ասես կարող ա լինի, ինչ ասես կարող ա լինի։ Էս ինչեր են արա, էս կողմը խի ասենց։ Ոնց որ մեկը դիտմամբ սենց անդադ էս հատվածում բան արած լինի, զիբիլ գցած լինի, չգիտեմ, տարօրինակ բաներ է կատարվում։ Հələ մի հատ բարձրանամ վերև, տենամ վերև ինչ վիճակ է։ Օրա, դու ո՞վ ես։ Էս ինչ ա անում, ո՞վ ես դու։ Ախպեր, խնդրում եմ, ինձ բան մի արա, էլի, ես մնալու տեղ չունեմ։ Անդադ ես եկել էի, մագալի քո տանը չի, դե էլ եկա ստե մնացի։ Դու որտեղից ես, ո՞նց ես եկել հայտնվես տե։ Էս ինչեր ա։ Ես քաղաքից եմ, ախպեր, դե վիճակ չկար էլ, դե եկա ստե երեկ ասի, թազա կյանք սկսեմ, ա, բայց սոված մեռնում էի, մնալու տեղ չկար, ուժեղ քամի բան էր անում, ես էլ ստե գտա մենակ նորմալ տեղ էլի։ Յա, ես էս շշի հետևից եմ ման գալի։ Նավս է մեջ է, ես ասում ուր դե ա։ Ես փաստորեն մտել ես տնիցս գողացել ես էլի, հա։ Ախպեր, ես էդ շիշը գիտես ինչ լուրջ շիշ ա, էդի ես տեսել էի, որ դու տնից գնացել ես, ասի եկալ եմ չգան գողանան։ Բայց բանից պարզվում է դու ես գողացել։ Չէ, չեմ գողացել, ախպեր։ Դե շատ լուրջ շիշ ա, զգույշ չկորցնես, չգցես գետին։ Դե որ ջարդի գիտես, չէ, ինչ են անելու։ Չէ։ Դե լավ, ժամանակը գա կիմանաս էլի, հույս ունեմ չես է իմանա։ Այ, դե կապ չունի, ախպեր ջան, խնդրում եմ, թող մնամ ստե էլի, գոնե ժամանակ տու, մինչև հասկանամ ինչ եմ անում։ Լավ, ես քո համար կեթամ գյուղապետին կասեմ։ Մինչև այդ ըստ պետք չէ էլի մնաս տանս կրիշին, սիրուն չէ էլի, մի հատ լավ տեղ ճարենք քո համար, գոնե ժամանակավոր էթաս մնաս, մինչև քո համար տուն սարքենք էլի։ Հա, էլի, ախպեր, շատ եմ խնդրում, իմ համար գործ, մա, ամեն ինչ գցի, ես աշխատող տղա եմ, ինձ սենց մի նայի։ Գիտես, այն վախտի ինչ եմ արել։ Լավ, ախպեր, կանեմ, դու մտածի, թե ստերանք ոնց ենք մաքրելու։ Ես մի հատ իջնեմ այդ բանը հասկանամ։ Ես ներքևի տարածքս եմ մաքրեմ, էթամ գյուղապետի մոտ։ Մինչև քո հարցերը լուծենք, էլի։ Վերջի վարիանտ քո համար մի հատ տեղ կգտնեմ։ Հա, մերսի շատ, ախպեր։ Չարժի, չարժի։ Դե մենք ժողովուրդ ջան, փաստորեն դաժե մարդ է եկել կրիշիս մեջ տեղավորվել, ես էլ տեղյակ չեմ։ Երևի երեկ է եկել էլի։ Տնս ոնց է եկել, հասցրել էսքան տեղավորվել։ Համենայն դեպս ժողովուրդ, բանը։ Դրեք լայքեր, բաժանորդագրվեք, գրեք ու գրեք անպայման իրա համար արժի ինչ որ տուն սարքել, բան, ինչ անենք։ Ինչ կարծիքներ ունեք, ուր դե տանենք էս մարդը աշխատի, вообще շանս տանք իրան, թե չէ, էլի մեկնաբանություններում գրեք, էլի։ Լավ, էթան գյուղապետին հարցնենք, տնենք ինչ ա ասում, տնենք կարա այս մարդու մի ձև քյոմագանի, թե չէ։ Հələ ստեն է, որ էսքան մաղթ չենք տեսել։ Գյուղապետ։ Հա, Սեբա։ Այ գյուղապետ։ Հա, արի, արի։ Տնաշեն ուր դե ես կորե, էս քանի օրա չկաս, չես երևում։ Եկան գյուղը թալանին գնացին։ Էս, ամեն տենց պատերազմներ եմ տենում, չես հավատա։ Է, գյուղապետ։ Ա, չես հավատա, ինչեր եմ տենում։ Դե լավ, որ չեմ հավատա, մի պատմի, գյուղապետ, մի հատ անտուն կա, կրիշից վերեն տուն ա սարքել, էլի։ Մի հատ չեն կարա կազմակերպենք իրա համար, մի հատ տուն սարքենք ստե։ Չէ, Սեբա, անձնական ֆինանսներ չկա, պետությունը էլ չի ֆինանսավորում։ Դու էլ չես կարա անես, եկա պարտքեր ունես, տնաշեն զոռով են քեզի պրծցրել այդ գործերից։ Լավ, գյուղապետ, պարզ է ամեն ինչ։ Եթամ տենամ ինչ տեղ եմ գտնում այդ գյուղացու համար։ Ստե գնացի, գյուղապետ։ Դավայ։ Փաստորեն տենց էլի, ժողովուրդ, բայց ինձ պետք չէ ինքս ստե մնա։ Էս պատվալս էլ մի հատ նայեմ, տենում կարող է բերենք ստե, դե վերևը երկուսով չենք կարա մնանք։ Ինչը վատ տեղ չի նենց, հա։ Կարանք էլի բերենք ստե, վերջի վարիանտ, եթե չուզի ստե կբերենք։ Որ, բայց էս իզումրուդներս լուչով եկալ եմ ստից։ Էս ինչ ա։ Ա, էս են 24 թվի ձմեռվա բաները։ Էն իզումրուդն է եկալ ենք, էլի, թե չէ։ Էլի հասկացանք, մարդը օգնում ենք, բայց դե Չես կարող ասես էլի կարող է իզումրուդներս վեկալի թռնի։ Всё, ես բան, գյուղապետի հետ խոսացի, հնարավոր չի քեզի օգնենք, ախպեր, բայց դու կարաս գաս իմ տան պադվալում մնաս, մինչև ջոգենք տենանք ինչ ենք անում։ Հա, ինչ ասի։ Հա, էլի խնդրում եմ, քո տան պադվալում մնամ։ Աղբոր պես։ Всё, դե կմնաս, էս ջուրը խմում ես, թե ես խմեմ։ Չէ, դու խմի։ Էս սովորական ջուր ա, չէ՞։ Հա, հա, սովորական ցեխաջուր ա։ Ախ, Բախի չէիր շուտ ասում, արա։ Լավ, էսքանով ամեն ինչ ավարտենք, շնորհակալություն, որ դիտեցիք մինչև վերջ։ Տանենք էս վեշերը տեղադրենք, դուք է բաժանորդագրեք ու լայք դրեք, շնորհակալ։